Ավելի քան 100 տարի անց վերջապես Իսրայելի կառավարությունը ճանաչեց հայերիս ցեղասպանությունը։ Իհարկե, կարելի է միանշանակ ողջունել այդ քայլը, սակայն հարց է ծագում՝ ինչի հիմա։ Բնականաբար, այդ հարցին պատասխանելը շատ հեշտ է։ Ճնշում են գործադրում Թուրքիայի վրա։ Ասում եմ, հետաքրքիր տաղանդ է պահանջում, էլի, ճանաչել ցեղասպանությունը, 20-րդ դարասկզբի առաջին ցեղասպանությունը, որը վաղուց պետք էր անել, միևնույն ժամանակ, երբ որ դու աջակցել ես Արցախում տեղի ունեցած ցեղասպանությանը եւ հիմա ինքդ կատարում ես Գազայում եւ հարավային Լիբանանում հերթական ցեղասպանություն։ Հիմա ես չեմ, դուք եք։ Տակը գրեք կամենտներում, տեսնենք, լավ ա դա, մեր օգտին ա եւ ինչ պետք է անի ըստ ձեզ մեր կառավարությունը այս իրադրության մեջ։